Անգլերեն 5-րդ դասարան, դասագրքի հեղինակ՝ Գ. Գասպարյան. Welcome to school. Էջ 3. What is your name? My name is Jane. Ինչ է ձեր անունը? Իմ անունը Jane է. What's your name? Ինչ է ձեր անունը? My name's Jane. Իմ անունը Jane է. Եթե ուշադրություն ենք դարձնում, պարզապես գրության եղանակն է տարբեր։ Միտքը նույնն է։ How old are you? I'm 13 years old. Ես 13 տարեկան եմ։ How old are you? I'm 13. Քանի տարեկան եք դուք? Ես 13 եմ։ Where are you from? Դուք որտեղից եք? I'm from the USA. Ես Միացյալ Նահանգներից եմ։ Where do you come from? I come from the USA. Որտեղից եք դուք? Ես USA-ից եմ, Միացյալ Նահանգներից եմ։ What nationality are you? I'm American. Ինչ ազգության եք դուք պատկանում? Ես ամերիկացի եմ։ What do you do? I'm a schoolboy. Ինչ եք դուք անում? Ես դպրոցական տղա եմ, աշակերտ եմ։ What are you? Ինչ եք դուք? I'm a schoolboy. Ես դպրոցական տղա եմ։ Հիշեք, where are you from? Որտեղից եք դուք? I'm from the USA. Ես Միացյալ Նահանգներից եմ։ Where do you come from? Որտեղից եք գալիս կամ սերում? I come from the USA. Ես սերում եմ Միացյալ Նահանգներից։ What nationality are you? Ինչ ազգություն ունեք? I'm American. Ես ամերիկացի եմ։ What do you do? Ինչ եք դուք անում? I'm a schoolboy. Ես աշակերտ եմ։ What are you? Ինչ եք դուք կամ ով եք դուք մասնագիտությամբ? I'm a schoolboy. Ես դպրոցական տղա եմ։ Վարժություն 1. Interview your friends according to the dialogue. Work in pairs. Հարցազրույց վերցրեք ձեր ընկերներից համապատասխան երկխոսության, աշխատեք զույգերով։ Hello, what's your name? Ողջույն, ինչ է ձեր անունը? Hello, my name is Bob. What's your name? Ողջույն, իմ անունը Bob է, իսկ ինչ է ձեր անունը? My name is Anne. Իմ անունը Աննա է։ Nice name, I like it very much. Գեղեցիկ անուն է, ես այն շատ եմ սիրում։ Thank you. Your name is nice too. Շնորհակալ եմ, ձեր անունը նույնպես գեղեցիկ է։ How old are you? Քանի տարեկան եք դուք? I'm 11 years old. And how old are you? Ես 11 տարեկան եմ, իսկ քանի տարեկան եք դուք? I'm 13. Are you English? Ես 13 եմ, դուք անգլիացի եք? No, I'm not English. I'm American. I'm from Boston. And what about you? Ոչ, ես անգլիացի չեմ, ես ամերիկացի եմ, Բոստոնից եմ։ Իսկ ինչ կասեք ձեր մասին? I'm English, I'm from Chester. Ես անգլիացի եմ, Chester-ից եմ։ Are you a student? Դուք ուսանող եք? Yes, I'm a student. What do you do? Այո, ես ուսանող եմ, իսկ ինչ եք դուք անում? I'm a student too, ես նույնպես ուսանող եմ։ It's nice to meet you. Հրաշալի է ձեզ հանդիպելը։ Thanks, it's nice to meet you too. See you later. Շնորհակալ եմ, ձեզ նույնպես հրաշալի է հանդիպելը։ Կհանդիպենք ավելի ուշ։ See you soon. Կտեսնվենք շուտով։ Revise the pronouns you know. Կրկնիր դեր անունները, որոնք դու գիտես։ I, yes, you, do, he, she, na, it. Դարձյալ նա, բայց առարկաների համար, we, մենք, you, դուք, they, նրանք, my, իմ, your, ձեր, his, her, its, նրա, our, մեր, your, ձեր, their, նրանց, me, ինձ, you, ձեզ, him, her, it, նրան, us, մեզ, you, ձեզ, them, նրանց. Read aloud. Կարդացեք ստորե բերվածքը. Remember what you can. Հիշեք. This is a woman. Սա կին է.
Her name is Mrs. Brown. Նրա անունը Տիկին Բրաունն է. She's English. Նա անգլիացի է. She comes from London. Նա սերում է Լոնդոնից. She speaks English. Նա խոսում է անգլերեն. She's a housewife. Նա տնային տնտեսուհի է. She is 44. Նա 44 տարեկան է. Her name is Mrs. Peters. Նրա անունը Տիկին Փեթերս է. She's English. Նա անգլիացի է. She comes from London. Նա սերում է Լոնդոնից. She speaks English. Նա խոսում է անգլերեն. She works in a hospital. Նա աշխատում է հիվանդանոցում. She is a nurse. Նա բուժքույր է. She is 23. Նա 23 տարեկան է. This is a man. Սա տղամարդ է. His name is Mr. Walls. Նրա անունը պարոն Walls է. He is English. Նա անգլիացի է. He comes from Chester. Նա սերում է Chester-ից. He speaks English. Նա խոսում է անգլերեն. He works in a department store. Նա աշխատում է խանութների ցանցում. He is a shopkeeper. Նա առևտրական է. He is 56. Նա 56 տարեկան է. His name is Mr. Donald. Նրա անունը պարոն Դոնալդ է. He is Scottish. Նա շոտլանդացի է. He comes from Glasgow. Նա սերում է Glasgow-ից. He speaks English. Նա խոսում է անգլերեն. He works in a school. Աշխատում է դպրոցում. He is a teacher. Նա ուսուցիչ է. He is 36. Նա 36 տարեկան է. Վարժություն 2. Check what you remember. Ստուգեք, թե ինչ եք հիշում. Complete the dialogue according to the model. Work in pairs. Լրացրեք երկխոսությունը համապատասխան մոդելի. Աշխատեք սուգերով. What's her name? Ինչ է նրա անունը? Her name is Mrs. Peters. Նրա անունը Տիկին Փեթերս է. What nationality is she? Ինչ ազգության է պատկանում նա? She is English. Նա անգլիացի է. Where does she come from? Որտեղից է նա սերում? She comes from London. Նա սերում է Լոնդոնից. What language does she speak? Ինչ լեզվով է խոսում նա? She speaks English. Նա խոսում է անգլերեն. Where does she work? Որտեղ է նա աշխատում? She works in a hospital. Նա աշխատում է հիվանդանոցում. What does she do? Ինչ է նա անում? She's a nurse. Նա բժշկուհի է, բուժքույր է. How old is she? Քանի տարեկան է նա? She is 23. Նա 23 տարեկան է. Վարժություն 3. Describe the people according to the model. Նկարագրեք մարդկանց համապատասխան մոդելին. Mr. Lipson, English, Liverpool Baker, 33. This is Mr. Lipson. He is English. He is from Liverpool. He is a baker. He is 33. Սա պարոն Լիպտոնն է. Նա անգլիացի է, սերում է Լիվերպուլից, հացթուխ է, 33 տարեկան է. Առաջին կետում. Mr. Jackson, English, York, driver, 38. This is Mr. Jackson. Սա պարոն Ջեքսոնն է. He is English. Նա անգլիացի է. He comes from York. Նա սերում է Նյու Յորքից. He's a driver. Նա վարորդ է. He is 38. Նա 38 տարեկան է. This is Miss Parr. Սա օրիորդ Parr-ն է. She is American. Նա ամերիկացի է. She is from Boston. Նա Բոստոնից է. She's a teacher. Նա ուսուցչուհի է. She's 21. Նա 21 տարեկան է. This is Mrs. Brown. Սա Տիկին Բրաունն է. She's English. Նա անգլիացի է. She's from Chester. Նա Չեսթրից է. She's a nurse. Նա բուժքույր է. She's 51. Նա 51 տարեկան է. This is Miss Nicole. Սա օրիորդ Նիկոլն է. She's French. Նա ֆրանսիացի է. She's from Paris. Նա Փարիզից է. She's actress. Նա դերասանուհի է. She's 22. Նա 22 տարեկան է.
This is Mr. Riccio. Սա պարոն Riccio-ն է. He is Italian. Նա իտալացի է. He is from Rome. Նա Հռոմից է. He is baker. Նա հացթուխ է. He is 40. Նա 40 տարեկան է. Վարժություն 4. Fill in the blanks. Speak about your family. Լրացնում ենք բաց թողնված տառերը, պատմելով մեր ընտանիքի մասին. What about you? Ինչ կասեք ձեր մասին? My name is, իմ անունը, գրում եք ձեր անունը ինչ է. I'm from Armenia, ես Հայաստանից եմ. I'm Armenian, ես հայ եմ. I speak Armenian, ես խոսում եմ հայերեն. I study at school, սովորում եմ դպրոցում. I'm a school boy, ես դպրոցական տղա եմ. I'm a school girl, ես դպրոցական աղջիկ եմ. I'm 11 years old, ես 11 տարեկան եմ. Կարող եք գրել ձեր տարիքը. What about your family? Ինչ կասեք ձեր ընտանիքի մասին? Your father, mother, brothers and sisters. Ձեր հայրը, մայրը, եղբայրները եւ քույրերը. What are their names? Ինչ է նրանց անունը? What do they do? Ինչ են նրանք անում? How old are they? Քանի տարեկան են նրանք? Ես կասեմ ընտանիքի անդամներից մեկի օրինակով, մյուսները դուք կշարունակեք. My father's name is, իմ հայրիկի անունն է Robert. Robert. He is from Armenia. Նա Հայաստանից է. He comes from Չարենցավան. Նա սերում է Չարենցավանից. He speaks Armenian. Նա խոսում է հայերեն. He is driver. Նա վարորդ է. He is 50 years old. Նա 50 տարեկան է. Վարժություն 5. Write two stories. Match the words in the boxes. Գրեք երկու պատմություն. Օգտագործեք սյունակներում տրված բառերը. This is John Smith. He is 21. Սա John Smith-ն է. Նա 21 տարեկան է. Her eyes are blue. Նրա աչքերը կապույտ են. He has brown hair. He's grocer. Նա նպարավաճառ է. He's from England. Նա Անգլիայից է. This is Mrs. Mary Green. Սա տիկին Mary Green-ն է. She is 30. Նա 30 տարեկան է. Her eyes are grey. Նրա աչքերը մոխրագույն են. She has blonde hair. Նա ունի շիկահեր մազեր. She's a teacher. Նա ուսուցչուհի է. She comes from USA. Նա Միացյալ Նահանգներից է. This is my read aloud. Կարդացեք ստորև տրվածը. Remember what you can. This is Bob. Սա Bob-ն է. Նա անգլիացի է. He is from Chester. Նա Chester-ից է. He is a school boy. Նա դպրոցական տղա է. He is 13. Նա 13 տարեկան է. Every morning Bob wakes up at 7 o'clock. Ամեն առավոտ Bob-ն արթնանում է ժամը 7-ին. He gets out of bed. Նա վերեկենում անկողնուց. His brother wakes up and gets out of bed too. Նրա եղբայրները նույնպես արթնանում են եւ անկողնուց վեր կենում. They wash their faces. Նրանք լվանում են իրենց դեմքերը. They clean their teeth. Լվանում են իրենց ատամները, մաքրում են ատամները. They put on their clothes. Հագնում են իրենց հագուստները. They comb their hair. Նրանք սանրում են իրենց մազերը. They eat their breakfast. Նրանք ուտում են իրենց նախաճաշը. They say goodbye to their mother and go to school. Նրանք ասում են ցտեսություն իրենց մայրիկին եւ գնում դպրոց. Mind, to walk up, to get out of. Սրանք արտահայտություններ են, որոնք պետք է հիշենք անգիր. To walk up, արթնանալ, to get up, վեր կենալ տեղից, to get out of, դարձյալ վեր կենալ տեղից կամ դուրս գնալ. Check up,
Ստուգիր. Վարժություն 6. True or false? Ճիշտ է, թե սխալ? Work according to the model. Աշխատիր համապատասխան մոդելին. Վարժություն 6. This is Jane. Սա Jane-ն է. No, this isn't Jane. It is Bob. Ոչ, սա Jane-ը չէ, սա Bob-ն է. Bob is American, Bob-ը ամերիկացի է. No, Bob isn't American. Ոչ, Bob-ը ամերիկացի չէ. He is English. Նա անգլիացի է. He is from Chester. Yes, he is from Chester. He is a student. No, he is not a student. He is a schoolboy. Նա ուսանող է, ոչ, նա ուսանող չէ. Նա դպրոցական տղա է. He is 8 years old. Նա 8 տարեկան է. No, he isn't 8 years old. Ոչ, նա 8 տարեկան չէ. He is 13. Նա 13 տարեկան է. Every morning Bob gets up at 6 o'clock. Ամեն առավոտ Bob-ն արթնանում է ժամը 6-ին. No, every morning Bob gets up at 7 o'clock. Ոչ, ամեն առավոտ Bob-ն արթնանում է ժամը 7-ին. They wash their faces. He gets out of bed. His brother wakes up, but he doesn't get out of bed. Նա արթնանում է եւ վեր կենում անկողնուց, նրա եղբայրները նույնպես արթնանում են, բայց վեր չեն կենում անկողնուց. No. He gets up of bed. His brothers wakes up and get out of bed too. Նրա եղբայրները նույնպես արթնանում են եւ դուրս գալիս անկողնուց. They wash their faces, but they don't clean their teeth. Նրանք լվանում են իրենց երեսները, բայց չեն մաքրում իրենց ատամները. No, they wash their faces and they clean their teeth. Ոչ, նրանք լվանում են իրենց դեմքերը և մաքրում ատամները. They put on their clothes. Նրանք հագնում են իրենց հագուստները. Yes, they put on their clothes. They don't comb their hair. Նրանք չեն սանրում իրենց մազերը. No, they comb their hair. Ոչ, նրանք սանրում են իրենց մազերը. They say goodbye to their mother and go to the cinema. No, նրանք ասում են ցտեսություն մայրիկին և գնում դեպի կինո. No, they say goodbye to their mother and go to school. Ոչ, նրանք ասում են ցտեսություն իրենց մայրիկին և գնում դպրոց. Վարժություն 7. Ask and answer questions according to the model. Work in pairs. Հարց տվեք և պատասխանեք հարցին համապատասխան մոդելի. Աշխատեք զույգերով. Is this Bob? Սա Bob-ն է? Yes, this is Bob. Այո, սա Bob-ն է. Does he wakes up at 7 o'clock? Նա արթնանում է ժամը 7-ին? Yes, he does. Այո, արթնանում է. He wakes up at 7 o'clock. Նա արթնանում է ժամը 7-ին. Վարժություն 8. Interview your friends according to the model. Work in pairs. Հարցեր տվեք ձեր ընկերներին համապատասխան մոդելի. Աշխատեք զույգերով. Do you get up early? Դու շուտ ես արթնանում. Yes, I get up early. Այո, ես շուտ եմ արթնանում. When do you get up? Դու երբ ես արթնանում? I get up at 6 o'clock. Ես արթնանում եմ ժամը 6-ին. When does your father get up? Երբ է արթնանում ձեր հայրը, he gets up at 6 too. Նա նույնպես արթնանում է ժամը 6-ին. When does your mother get up? Երբ է արթնանում ձեր մայրիկը, she gets up at 6 too. Նա նույնպես արթնանում է ժամը 6-ին. When does your sister get up? My sister get up at 8 o'clock. Իմ քույրը արթնանում է ժամը 8-ին. What do you, your family, usually do in the morning? Ինչ եք դուք կամ ձեր ընտանիքը անում առավոտյան? Սովորաբար։